Հարգելի տիկնայքեր պարոնայք, սիրելի ուսանողներ, աշակերտներ, շնորհավորում են ձեզ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Հայաստանի Հանրապետության նախագահի կրթական պարգևներին արժանանալու կապակցությամբ։ Գաղտնիք չեմ բացահայտի, եթե ասեմ, որ տեղեկատվական և հեռահաղորդակցային տեխնոլոգիաների զարգացումն արդեն տարիներ շարունակ մեր ուշադրության կենտրոնում է և մեր առաջնահերթություններից է։ Եվ դրա դրսևորումներից մեկը երիտասարդության ուշադրությունն այս ուղղության վրա սևեռող այս լավ մրցանակն է։ Ուրախալի է, որ տարիների այս աշխատանքն արդեն արդյունքներ է տալիս։ Մենք տեսնում ենք հայկական նոր ստարտափեր, որոնք ամուր տեղ են սկսում զբաղեցնել համաշխարհային շուկայում։ Տեղեկատվական տեխնոլոգիաների մեր մասնագետների մշակած ծրագրերը ներբեռնվում են աշխարհի տասնյակ միլիոնավոր մարդկանց ձեռքի հեռախոսներին։ Ունենք բազմաթիվ դրական օրինակ, երբ հենց հայաստանցի մասնագետներն են գտել եզակի լուծումներ, որոնք կիրառվում են ողջ աշխարհում։ Այս բնագավառում մենք առաջ ենք ընթանում արագանցիկ տեմպերով։ Վստահ եմ, որ հենց այս ձևով կարող ենք ապահովել թռիչքային զարգացում և առաջընթաց արձանագրել Հայաստանի տնտեսական աճի ցուցանիշներում։ Գաղտնիք չէ նաև, որ տեղեկատվական և հեռահաղորդակցային տեխնոլոգիաները հեշտությամբ սահմաններ և մաքսակետեր են հաղթահարում, անգամ անվարյացկամ հարևանների կողմից փակված սահմանների դեպքում։ Այս փաստարկի իրավացության մեջ համոզվելու համար բավական է տեսնել, թե ինչ թափով են այդ երկրներում ձեռքի հեռախոսների վրա ներբեռնում և օգտագործում հայ մասնագետների ստեղծած, օրինակ, Pixart հավելվածը։ Թող նրանց կառավարությունները որքան ուզում են շարունակեն իրենց հաշվարկած, իբր թե մեզ խեղդելու քաղաքականությունը, նրանց պարտադրած կապանքները մենք կարող ենք հաղթահարել մեր երիտասարդների տաղանդի և մտքի ստեղծագործական թռիչքի միջոցով։ Սիրելի երիտասարդներ, այս մրցանակը մեր հայրենիքի գիտական և տեխնոլոգիական զարգացման միակ գործիքը չէ։ Անցած տարիների ընթացքում մենք հանդես ենք եկել նման բազմաթիվ նախաձեռնություններով։ Նրանց անունները ձեզ քաչ հայտնի են՝ Լույս հիմնադրամը, Թումոս տեխնոլոգիաների կենտրոնը և այլն։ Դրանց լրացնելու է գալիս Հայաստանի գիտության և տեխնոլոգիաների հիմնադրամը, որն ավելի հայտնի է իր անվանվան անգլերեն ֆաստ հապավումով։ Մենք նաև խրախուսում ենք նրանց միջև հորիզոնական կապերը և համագործակցությունը։ Նույն Լույս հիմնադրամը դուրս եկավ իր ավանդական շրջանակներից և հանդես եկավ որպես ֆաստի զարգացման այդ նոր ծրագրի համահիմնադիր։ Այդ բոլոր գործիքները ստեղծվել են ձեզ համար, սիրելի երիտասարդներ։ Դուք պետք է օգտվեք դրանց ընձեռած բոլոր հնարավորություններից։ Դուք պետք է լինեք համարձակ և երբեք չվախենակ հանդես գալ նոր գաղափարներով և նախաձեռնություններով։ Դուք պետք է անպայման փորձեք, եթե անգամ մի նախաձեռնությունում ձախողվեք, երբեք ու երբեք չհիասթափվեք։ Կրկին փորձեք, կրկին ձախողվեք և ևս մեկ քայլով մոտեցեք ձեր հաջողությանը։ Փորձեք սովորել, կատարելագործվեք և հաջողությունը չի ուշանա։ Դա իմ պատգամն է ձեզ և ձեր բոլոր ընկերներին ու հասակակիցներին։ Հիշեք, շատ եզակի են դեպքերը, երբ որ գիտության և տեխնոլոգիաների բնագավառներում մի անգամից մարդը հասնում է հաջողության։ Իհարկե եզակի դեպքեր լինում են, բայց դրան կարելի է հասնել, այդ հաջողություններին կարելի է հասնել միայն ու միայն տքնաջան աշխատանքով և բազմաթիվ փորձերից հետո։ Մենք Հայաստանի պետությունը և մեզ հետ միասին նաև մեր մասնավոր հատվածի ներկայացուցիչները միշտ լինելու ենք ձեր կողքին, որպեսզի նպաստենք ձեր առաջընթացին
և հաջողությանը։ Թող այս մրցանակները լինեն ձեր առաջին քայլը մեծ հաջողությունների ճանապարհին։ Կրկին շնորհավորում եմ ձեզ և մաղթում եմ ձեզ լավ, պայծառ ապագա։ Շնորհակալ եմ։